خوصه من چکه خوصانو بات مین چه اغل اوریمان هم هم پای من که بات من چم جگو مین چه است تشتا من که خوصم ایتس اورویتف چه گیدم اوویس تو ها چه گیدس هستاد تغا چی بیره پای Շուրջ լիքը տարօրինակ բաներ են կատարվում լև, որոնց պատասխանները ես չունեմ։ Արդեն սկսում եմ մտածել, որ դու իմ կողքին կանգնած, այդ ամեն ինչից շատ լավ տեղյակ լինելով ինձ ոչ մի բան չես պատմում։ Լսի ջահել, դու կարող ես օղուլից ընկելես։ Ինչ ես ուզում։ Ես լավի մոտ էլ ինչ որ ավելորդ բաներ էի խոսում։ Էն բիծում որ սպանել էին, այն որ իբր 35 տարի ադանայեն ստանն էր մնում։ Գիտես ինչ պարզվեց, որ ընդամենը 3 ամիս է ինչ ընդեղա մնում։ Հա, ես ինչ անեմ։ Այդ մարդը իր վեշերից թողել էր հարևանի մոտ։ Ու այդ հարևանն էլ այդ վեշերին տվեց։